550 իրենք նախորդ հրատարակում են, չէ, ասում են 550 դիմորդ։ Մեզ այդ թիվը պարոն Թամրազյանն էլ էր ասել, երբ որ հանդիպել էին։ Բայց նախարարը, երբ որ արդեն ինքը վերջնական սկսեց թվեր հրատարակել, իր թվերը իմ մոտ կա գրած, ասեց թափուր տեղերի համար դիմել են 472 դիմորդ, այսինքն էլի չի համապատասխանում, տեսեք մի հետարքիր բան ձեզ ասեմ, նախարար և փոխնախարար, երբ որ թվերի մասին է խոսքը գնում, խոսքս վերաբերում է դիմորդների, նախարարն ասում է, որ մասնակցել են 11648 դիմորդ, ընդհանրապես այս քննությանը, փոխնախարարն ասում է 15000 Չէ, և 13 է ասել, և 15000 15-ը ասել են առումով, որ մենք չէինք կարող 15000 դիմորդի ծանուցել, պատշաճ կերպով Կոնկրետ 15000-ը այդպես է ֆիքսվել, բայց մինչև պատշաճ կերպով ծանուցման մասին խոսելը, փոխնախարարն ասում է, որ մոտ 13000 դիմորդ է մասնակցել, նախարարն ասում է 11648 Այսինքն 1-2 մարդի տարբերություն, դիմորդի տարբերություն չի, թեպետ իրենցից ոչ ոք իրավունք չուներ նույնիսկ 1 դիմորդի տարբերությամբ պաշտոնապես թիվ հրապարակելու։ Եվ հետո հաջորդը, ուրեմն պարոն Թամրազյանը ընդունելության ժամանակ հստակ մեզ ասեց, որ 550 դիմորդ թափուր տեղերի համար մասնակցել են, բայց նախարարն ասում է 472, սա երկրորդ փաստը թվային, որ իրենց տված պաշտոնական հայտարարությունները չեն համապատասխանում։ Իհարկե նախարարը նաև ֆիքսեց, որ չի ընդունվել 49, դրական ստացած, բայց չընդունված 223 դիմորդ կա, էլի նախարարի հայտարարությունն է, գիտեք խնդիրը ինչումն է։ Ուրեմն առաջին իսկ մրցույթից հետո համաձայն ԳԹԿ-ի պաշտոնական հրատարակության դրական ստացած, սակայն ոչ մի հայտով, որևիցե մասնագիտությամբ չընդունված դիմորդների քանակը եղել է 739, բայց առաջին մրցույթով, առաջին իսկ հայտով չընդունվածների թիվը 1200-ից ավել է։ Մոտ 500 հոգի ընդունվել են արդեն հերթական ուրիշ հայտերով։ Ստեղ խնդիրը ինչում է։ Մենք բոլորս շատ լավ գիտենք, որ ընդհանրապես քննությունը դա մրցակցություն է։ Մրցակցություն բացառապես գիտելիքի շուրջ։ Հիմա իրենք մրցակցություն են տանում, կարծես թե ճիշտ հայտ գուշակելու շուրջ։ Մեզ համար անտրամաբանական է, երբ որ ֆիքսում են, ուզում ենք լավ մասնագետներ ունենանք, պարոնայք, տիկնայք, ինչ է նշանակում ուզում ենք լավ մասնագետներ ունենանք, այսինքն կրկնում եմ, որպեսզի 7.5-ով անցած դիմորդները հանկարծ ուրիշ բան չմտածեն, առաջինը ընդունվածներից իրենց եմ շնորհավորել և իրենց ծնողներին, բայց ինչ է նշանակում 7.5 ստացած դիմորդը կարա դառնա լավ մասնագետ, իսկ 18 կամ 17 ու 75 ստացածը, որ երկրորդ հայտով է դրել, նա չի կարող տվյալ մասնագիտությամբ լավ մասնագետ դառնա։ Ոչ տրամաբանական է, ու գիտեք, եթե դա հայտարարեր այդ ոլորտից բացառապես շատ հեռու մարդիկ հայտարարեին, ինչ որտեղ կասենք դե այս մարդը չի հասկանում, էլ այս ոլորտից կամ այս ոլորտի մեջ չկա, բայց ինչ է նշանակում ոլորտը ղեկավարող անձը, նախարարը, որի պաշտոն է ղեկավարում այդ ոլորտը, նման բան հայտարարի։ Մենք էլ ասում ենք հակառակը, դուք նպաստում եք, որպեսզի հայոց պետականության մեջ պակասեն լավ մասնագետները, պակասեն լավ ապագա գիտնականները, պակասեն լավ ապագա որևիցե մասնագիտության բարձր որակավորում ունեցող մասնագետները, ու հաստատ մենք ենք ճիշտը, որովհետև հասկանալի է Թամրազյան, մենք այստեղ կարող ենք անverջ խոսել, բայց քանի որ բոլորս կներեք, հիմա մենք նաև ամենակարևորը Էդ էլ ասեք ու ամփոփ ենք, էլի։ Սա ասում եմ ու ամփոփ ենք։ Ամենակարևորը, մենք միայն մեր խնդիրները չենք ներկայացրել։ Ի տարբերություն մի շարք ընդունենք շարժումների, որ խնդիր են ներկայացնում, որ կա այս խնդիրը եւ այլն եւ այլն։
Մենք նաև արել ենք առաջարկություններ, թե այս խնդրին ինչպես լուծում տան։ Եվ Պարոն Աբովյան, ուրեմն տեսեք, ասում ենք առաջի հայտով բնական է, այս բոլոր այս շարժման մասնակից դիմորդները ոչ ոք էլ առաջի հայտով չի ընդունվել, բնական բան է, բայց մենք առաջարկում ենք, ասում ենք եղբայրը, առաջի հայտը դնում ենք մի կողմ, երկրորդ հայտով անցած ամենավերջի ցուցակի այդ ամենավերջի տողում գտնվող գնահատականով անցածի հետ, նրա գնահատականի հետ համեմատում եք, եթե նույնիսկ հավասար է ստացել, ինքը երկրորդին չի մասնակցում, երրորդի հետ եք համեմատում, բայց եթե այդ ամենավերջինից բարձր է ստացել, այնքան տեղեր ավելացրեք, յուրաքանչյուր դիմորդի մասով եմ ասում, որպեսզի իր գնահատականով իրականում մրցակցություն տեղի ունենա, ինքը գիտելիքի շուրջ մրցակցություն, պարոն Աբովյան, որպեսզի տվյալ դիմորդը ընդունվի, ընդունենք այս պահին ես բացառապես կներեք, բայց բացառապես խոսում եմ այն դիմորդների անունից եւ այն դիմորդների ծնողների անունից, որոնք մեզ հետ են, կոնկրետ ունենք այս պահին լիազորակները ներկայացրած, այսօր մենք մեր փաստաբանը դատարանը ներկայացով դիմելու։ Բացառապես այդ դիմորդների անունից եմ ասում իրենց ծնողների։ Այն դիմորդները, որոնք նույնպես առնչվել են այս խնդրի հետ, նրանց անունից չեմ խոսում, որովհետեւ իրենք չեն եկել ինձ լիազորել, որ խոսեմ։ Տեսեք, այս պահին մոտ 87 հոգի ենք։ Այդ 87 հոգու համար տեղեր են ավելացնում, համապատասխան իրենց ստացած մասնագիտությամբ գնահատականների։ Ընդունենք պետությունը այս տարի գտնում է կամ բուհերը, տվյալ բուհերը, որ իրենց այդքան տեղ անհրաժեշտ չեն։ Հարգելի պատգամավորներ, առաջի սեմեստրի բուհական քննությունների ժամանակ, եթե ընդունենք միջազգային հարաբերություն մասնագիտությամբ 18 տեղ ավելացվել, թող քննությունը այնքան խիստ անցկացնեն, որ վատ առաջադիմություն ունեցող ուսանողները կրճատվեն, էլի պահպանվեն նույն իրենց քանակը, տեղեր ավելացնելով, բնականաբար դիմորդը շահում է, դարձավ ուսանող, բնականաբար բուհը շահում է, իր բյուջեն, որտեղ բոլորը բացառապես վճարովի է, իր բյուջեն շատ գումար է մուտքագրվում եւ շահում է պետությունը, ամենակարևորը, որ էլ այս շարժումը բողոքի տեսքով դառնում է լուծված վերանում է, այսինքն մեր հասարակությանը, մեր պետությանը կարևորագույն խնդիրը ո՞րն է, որ որևիցե խնդիր, պրոբլեմ, որը իրավական նորմով որոշում է, որ դա իրականում այդ խնդիրը կա, լուծում տանք շահի դիմորդը, շահի բուհը, շահի պետությունը։